Մի վարկյան, մի վարկյան։ Վերջին անգամ մոտ 1 ամիս առաջ։ Ու ինչ վիճակ էր ըստ ձեզ։ Այդ ձեր ասած ճանապարհով անցա, ճիշտն ասած, այո, Գորիսի, իհարկե տեսել եմ Գորիսի հայտնի այդ ժայռափոր թունել կա, այդ թունելից մի 100 մետր ներքև կանգնած են ռուս խաղաղապահները, դրանից ադրբեջանցիներ այնտեղ չկան, այդ հիմա այսի էլի կվերցնեք, կկտրտեք, այդ 100 մետր ներքև չկան, հետո անցնում ենք 4 կիլոմետրի չափ, իջնում ենք Վոլոդանները, Վոլոդան գետի ափ, այնտեղ կա մի տուն, որը կիսված է երկու մասի, կեսում, մի կեսում տեղակայված են ռուս սահմանապահները, մյուս կեսում ադրբեջանցի զինվորականները, և այդ ադրբեջանցի զինվորականները թող մտածեն, այդ իրանք թող մտածեն, որ իրանք եկել են մի հատ օտար միջավայր, այսինքն սահմանի բերան հայերով օտար միջավայր, որովհետև իրենք շատ երջանիկ են, որ հայտնվել են այդ օտար միջավայրում։ Դուք այդ հարցը որ կներեք, էլի դուք հարցը որ տալիս եք, դուք կարաք այդ հարցը, իմ հարցին որտեղ է Սյունիքի սահմանը, կարաք ասեք։ Դուք եղել եք Սյունիքում, կներեք, դուք, ես գիտեմ, որ ես որոշեք սահմանը, որ սյունեցին անվտանգ ապրի Սյունիքում։ Սյունիքի սահմանը մենք իշխանությունները չենք որոշում, Սյունիքի սահմանը որոշվում է Հայաստանի Հանրապետության օրենքով, որն էլի դեպ, ես էլ ասեմ, հիմնված է, բացի դա, ես նույնիսկ հանրապետ, մի վայրկյան, բացի, դա, այդյան ժպտում եք, բայց դեռ ժպտի բան չկա։ Օրենքն է, որ ընդհանրապես կապ չունի սրա հետ, սովետական Հայաստանի սահմանների հետ, եւ իրենք էլ անդրադառնում են, որ դա զուտ Հայաստանի վարչատարածքային սահմանա ոչ թե, քանի որ Հայաստանը, շատ փոքր երկիր է, Հայաստանի մարզերի վարչական սահմանները միևնույն ժամանակ հանդիսանում են Հայաստանի պետական որոշ դեպքերում, հա, ասենք Կոտայքի դեպքից բացի, մյուս բոլոր 9 մարզերը ունեն սահմաններ, եւ չի կարող Հայաստանի պետական սահմանը լինել մի տեղ, իսկ այդ մարզի վարչական սահմանը լինել մեկ այլ տեղ, բայց այդ արանքում ի՞նչ է ըստ ձեզ, եթե մեր պետական սահմանը մեր վարչական սահմանից առաջ է, բայց այդ արանքի հողը ո՞մն է, այսինքն Սյունիքն է, հետո գալիս է Հայաստանի Հանրապետության այլ հող, հետո նոր մեր պետական սահմանը, նա այսինքն Սյունիքի սահմանը, ոնց որ որ Արարատի մեջ, ոնց որ որ Արաքս գետն է ստեղ մեր սահմանը, դա եւ Արարատ մարզի, Արմավիր մարզի վարչական սահմանն է, եւ Հայաստանի Հանրապետության պետական սահմանն է, հո Արաքսից այն կողմ էլ չենք ասի, բայց միչեւ ձեր իշխանության գալը, այդ ձեր նշած արանքը որ կար, միչեւ այդ մեր իշխանության գալը, ես լուրջ, եք ես հարցը։ Չէ, ապորի, ես ձեզ լուրջ հարց եմ տալիս։ Մինչև մեր իշխանության գալը, այդ արանք չէ, 120 կիլոմետրանոց, դա արանք չէ, դա որը մենք հետ ենք եկել 120 կիլոմետր, դիրքերից մեզ զբաղեցրած։ Հետ չենք եկել։ Ինչ են կարող, պարոն Եղոյանով։ Նահանջել ենք պարտվելով։ Պետք է ասեք, Սյունիքում ռազմական գործողություններ տեղի չէին ունենում, պարոն Եղոյան։ Լսեք, Ջիբրայելից, Գորադիս կամ Հորադիս Կայարանից զորքը մենք Հայաստանի Հանրապետությունը, չասեմ բանակին եք ասում, հա, նահանջելով եկել և որոշակի կետում նոյեմբերի 9-ի դրությամբ կանգնել ենք։ Ձեր հարցը հիմա այն է, թե ինչի ենք այդ կետից էլ հետ եկել դեպի Սյունիքի սահման, թե նոյեմբերի 9-ի այդ հայտարարության մեջ գրված էր, որ զորքերը երկու կողմ կանգնում են այնտեղ, որտեղ որ կանգնած են, ինչու հետ նահանջեցինք։ Այդ հայտարարությունը վերաբերում է Արցախի Հանրապետության սահմաններին, այսինքն Արցախի Հանրապետության այն մասերում, որտեղ մարտական գործողություններ այլևս չէին իրականացվում, այդ հայտարարությունը Հայաստանի և Ադրբեջանի սահմանների ճշգրտման մասին չէր։ Եթե դուք ուզում եք շատ ավելի պարզ պատասխան տամ, ես ուզում եք բացված պատասխան տամ, պատերազմի սպառնալիքի տակ, հասկացաք, Կարինե ջան, հասկանալի է, պատերազմի, հիմա պատերազմից բառնալիք, չէ, ասում եմ, կարող են գալ ասել, այսինչ համայնքն էլ տվեք, պատերազմի, նորից եմ ասած, էլի կրկին պատերազմից բառնալիք կար, եթե Ռուսաստանը արդեն ստորագրել, նկատի ունեք հայ-ադրբեջանական պատերազմ կարող է սկսվել, այո,
դուք բառացեք։ Պարզ չեմ ասում։ Պարզ չեմ ասում։ Եկեք պարզ ասեմ, դուք էլ եկեք անի ջան, ձեզ էլ ասեմ, պարզ։ Պատերազմի սպառնալիքի տակ։ Իմացաք։ Որին, որում ըստ գլխավոր շտաբի գնահատականի, մենք էլի այդ 5-6 կիլոմետրը այդ պահի ունեցած ռեսուրսներով, այդ պահի ունեցած ուժերով չենք կարողանալու դիմակայել։ Պարզեմ ասում սա։ Իսկ այն երրորդ փաստաթուղթը, որը որ սպառագրվել է, հենց դրա նպատակով է։ Երրորդ փաստաթուղթը ճանապարհների անվտանգության մասին է, այսինքն, թե ճանապարհի որ, այնտեղ եթե դուք տեսնեք, այնտեղ կան կոորդինատներ էլի, գրված է ձեր ասած, որ ասում եք ցուցանակ, այդ ցուցանակից մինչև այն տունը հատվածը, հետո այն ինչ հատվածից մինչև այն ինչ հատվածը, այդտեղ պարեկությունը գրված է, որ այսինքն վատ բան է այդտեղ գրված, որ իրականացվում է ռուս սահմանապահների պարեկություն, չի իրականացվեր, այսինքն անվտանգության միջոցառում է, դուք այդ փաստաթուղթը կարդացել եք, որ ռուս սահմանապահներ են պարեկություն իրականացում, այդտեղ վատ բան կա, կներեք, վատ բան կա այդտեղ։ Լավ, պարոն Եվան, ամփոփելով, դուք խոսել եք սյունեցիների հետ, իրենք ասում են, որ անվտանգ է, իրենք անվտանգ չի, անվտանգ չի, Տավուշում էլ անվտանգ չի, Գեղարքունիքում էլ անվտանգ չի, եւ ասեմ ավելին, Երևանում էլ անվտանգ չի։ Մենք շատ բարդ տարածաշրջանում ենք ապրում, անվտանգ չի, Արարատում էլ չէ, անվտանգ չի, ամեն ինչ լավ չի, շատ ու շատ բաներ վատ են, Արարատում էլ այսօր վտանգ կա, դուք գիտեք ինչ էր կատարվել ընդհանրապես պատերազմի ժամանակ Նախիջևանյան գծով, գիտեք, հիմա ասեմ ես այստեղ ամեն ինչ։ Էլի աղավաղում եք, ոչ թե հաղթում ենք, այլ հաղթելու ենք, իսկ հաղթելու ենքը ոչ թե տեղեկություն է, այլ մարտակոչ։ Այո, դա մարտակոչ է, դա օրինակ կլինի, եթե կրվող բանակի կմոտենակ, չէ մի վարկյան էլ ես գրեք, դա օրինակ կլինի, եթե կրվող բանակի մարտակոչ է, լինի պարտվելու ենք, այսինքն ինչ պետք է, ո՞ր բանակն ասում պարտվելու ենք, երկու բանակներն էլ բոլոր պատերազմներում ասում են, որ մենք գնում ենք հաղթելու։